Կարեն Դավթյան կամ գեղանկարիչ Կապո, նրան ճանաչում են իր նկարներով գեղանկարչության մեջ իր ասած խոսքով։ Ծնվել է 1962 թվականին Կիրովականում, 1981 թվականին ընդունվել է Պոլիտեխնիկական ինստիտուտ, որը երրորդ ուսից կիսատ է թողել։ Փոխարենը 1988-ին ավարտել է Երևանի Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, Մաշտոց հանդեսի գեղարվեստական խմբագիրներից էր։ Բացի գեղանկարչությունից կամ վրձնով ստեղծագործելուց, երազել է ստեղծագործել նաև գրչով, ապա երաժշտության միջոցով է փորձել իր ասելիքը հասցնել շրջապատին։ Երազել է և ուսանողական տարիներին նվագել, բայց գեղանկարչության ուժը և վրձին ուժեղ են գտնվել, հաղթել արվեստի մյուս ճյուղերին։ Իր ամենամեծ ուսուցիչը մեծ գեղանկարիչ Կարլոս Աբովյանն էր։ Նրանք համեմատում էին գեղանկարչությունը կիբեռնետիկայի հետ։ Հոգնել էր պեյզաժից, աստվածային գեղանկարչություն էր համարում Կարլոս Աբովյանի գործերը։ Հպարտ էր, որ նրա ժամանակակիցն է, հպարտ էր, որ նա էր իր գործերի առաջին քննադատն ու գնահատողը։ 1988 թվականին Կապոյի գործերի անհատական ցուցահանդեսը բացվեց Վանաձորում, 2001-ին Մոսկվայի Ստիլ Արտ պատկերասրահում, 2004-ին Գալերեա Ա, ապա Արարատ Հայաթի ցուցասրահներում, նույն թվականին անհատական ցուցահանդես արդեն Հոլանդիայում։ 2005 թվականի ապրիլի 2-ին Գաղթի ճանապարհին գտավը ուխտագնացության երթով հանձնվեց ցեղասպանության հանգարանին։ Նրա թողաճառանգությունը շուրջ 220 կտավ է ներառում, որոնք այսօր գտնվում են Վանաձորում, Երևանի, Թբիլիսիի, Մոսկվայի, Սանկտ Պետերբուրգի, Լոս Անջելեսի, Վարշավայի, Նեապոլի և այլ քաղաքների մասնավոր հավաքածուներում։ Կապոն բարձր էր գնահատում իր ժամանակակիցներին, ափսոսանքով էր նշում, որ Կարլոս Աբովյանն այլևս իր կողքին չէ։ Շատ ափսոս, հազար ափսոս, որ այդ մեծ գեղանկարիչը չկա։ Այսօր ունենք էլի գեղանկարիչներ՝ Գյորգի Թովմասյանը, մեր Վարդանյան Վալուդյան, Արաբեկյան Խաչիկը, բայց ամեք իր տեղը ունենալով, բոլորին հարգելով, սիրելով, առաջնային ափսոս, հազար ափսոս, մեծ նկարիչին, որ այսօր ստեղ չի։ Այսօր մեր կողքին չեն նաև նշված գեղանկարիչները, մեր կողքին չէ ինքը Կապոն։ Այսօր նրա արվեստը գնահատողներն իր նման ափսոսում են նվիրյալին, բայց շարունակում ապրել արվեստով, քանի որ ինչպես գեղանկարիչ Կապոն էր ասում, արվեստը կփրկի աշխարհը, բարձր արվեստն է ծնում մեծ ու բեղ գաղափարներ։ Կապոյի գեղանկարների հերթական ցուցահանդեսը կբացվի հունիսի 23-ին Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Մայրին երթի, մայրին սեղան տոհմական, անազատ բար և սուր Միք հեռուստաընկերություն Մուրեր։